Հարգարժան պարոն Տերտերյան, սիրելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, խնդիրը, որ մենք քննարկում ենք, անչափ կարևոր է, կոնցեպտուալ է Հայաստանի Հանրապետության համար, մեր զարգացման համար, տարածքների համաչափ զարգացման համար, բնականաբար փիլիսոփայության համակների խոշորացման, ես միանշանակ կողմ եմ։ Ես կարծում եմ, որ Հայաստանը այլ ճանապարհ չունի և մենք պետք է գնանք համակների խոշորացման։ Սա ասում եմ մի մարդ, որը ապրում է և բնակվում է մայրաքաղաքում, բայց հաշատ հաճախ էլի ապրում և բնակվում նաև շրջանում, Ալավերդի քաղաքում։ Եվ առաջին պիլոտային ծրագիրը հենց Ավես Թումանյանում, որտեղ Աթան, Շամուր, Դորուտ, Անիձոր, իմ պապենական Քարինչ գյուղը, դրանք մտան մեկ համայնքի մեջ։ Սկզբնական շրջանում իհարկե միգուցե կային նաև դժգոհություն, բայց այո, պարոն Տերտերյան, դուք ճիշտ եք, երբ որ մենք քննարկեցինք, դուք էլ քննարկեցինք մեր ժողովրդի հետ, և այսօր մենք տեսնում ենք, որ աստիճանաբար դրական միտումներ կան։ Ես ընդունում եմ պարոն Մարուկյան, որ աշխարհական առումով իհարկե բարդ է, Աթանը ընդեղ միանգամից իջնեն, գան սարերով իջնեն, գան հասնեն Թումանյան, որպեսի խնդիր լուծեն, բայց սա տարբերակը, միգուցե պետք է մտածենք, ավելի լավ կոմունիկացիաներ աշխատենք, կազմակերպենք, ավելի, չգիտեմ, պարտադրենք կամ միգուցե նենց մեխանիզմներ ստեղծենք, որպեսզի յուրաքանչյուր փոքր համայնքների շահերը չանտեսվեն։ Սա պարզ է, համայնքների խոշորացումով նախկին փոքր համայնքների շահերը չպետք է անտեսվեն։ Սա հստակ սկզբունք է, որը պետք է դրվի։ Երկրորդ սկզբունքը, խոշորացումը անհրաժեշտ է։ Եվ երրորդ սկզբունքը, խոշորացումը պետք է լինի արդյունավետ։ Հարգելի պարոն Տերտերյան ջան, ես բնականաբար այն մասնագիտական գիտելիքները չունեմ, որ ունեք դուք այս ոլորտում, և ես շատ բարձր եմ գնահատում և ձեր մասնագիտական և մարդկային որակները, բայց մի հատ հարց եմ ուզում ուղղել ձեզ։ Ես Ալավերդուց եմ, Ալավերդին նոյեմբերյանի հետ սահմանակից շրջան ա եղել, եղել ա ժամանակ, երբ որ մենք մի շրջանում ենք եղել։ Նորմալ եմ համարում, եթե նոյեմբերյան քաղաքի մենք միավորում ենք Բաղանիսը, Բարեկամավանը, Դովեղը, Դովեղը կպացա, մինչև Կոթի հասնում ենք Բարեկամավան։ Բայց Կողբը եւ Բերդավանը, ինչ ժողովրդական խոսքով ասած Ղլաչան, իրանք երկուսն էլ մեծ համայնքներ են։ Արդյոք դուք լավ եք հաշվարկել, պարոն Տերտերյան, որ այս համայնքները, եթե խոշորացվում են, դրանք ավելի արդյունավետ կլինեն իրանց կառավարումը։ Թե միգուցե դատողենք երկու առանձին մեծ համայնքներ, որովհետև Բերդավանն էլ պակաս մեծ գյուղ չի, Կողբն էլ շատ մեծ գյուղ է, հարևան գյուղեր են, առանձին մնային, միգուցե ավելի արդյունավետ լիներ։ Ասինքն Բերդավանը ինքը իր մեջ էս 4-5 հատ գյուղ կարա վերցնի, իր բնակչությամբ, իր ընտրողներով, իր ինֆրաստրուկտուրայով։ Էլ չեմ ուզում այս ամբյոնից այլ բաների մասին խոսամ, որովհետև խանդով պետք ա վարվեն, հիմա ես պարզ խոսացող մարդ եմ, և ես Կողբում բարեկամներ ունեմ և Բերդավանում, երկուսն իմ հարազատներն են, մեր սիրելի ժողովուրդն ա, բայց բերեք այդ տեղական հայնասիրությունից էլ մի հատ հեռու չգնանք, ահունը դնում ենք Կողբ, բերեք Կողբը պահենք առանձին համայնք, Բերդավանը պահենք առանձին համայնք, եթե հնարավոր ա, եթե չէ, բերեք էլի քննարկենք, մնացած առումով պաշտպանում եմ, շատ նորմալ ա, որ նոյեմբերյան ավելի ա մեծանում, բայց եթե մենք Կոթի միացնում ենք նոյեմբերյանին, Բարեկամավանը միացնում ենք նոյեմբերյանին, որ ես ճիշտ եմ համարում, ավելի կենտրոնացված կառավարում կլինի, ավելի ամբողջական կառավարում կլինի նաև սահմանամերձ շրջան, սահմանամերձ բնակավայրերին։ Մենք գիտենք և Կոթին, և Դովեղը, և Բարեկամավանը, և Բաղանիսը ուղիղ հակառակորդի կրակագետի տակ են, և սահմանամերձ խնդիրները ավելի կենտրոնացված մենք կարող ենք ունենալ ավելի արդյունավետ։ Ու շատ լավ է, որ այնտեղ լինի մեկ համայնք, իր ավականիով, իր ընտրված քաղաքապետով, և մեզ էլ այստեղ ավելի հեշտ կլինի այդ խնդիրները լուծել։ Բայց խնդրում եմ ձեզ, Կողբի և Բերդավանի պարագայում երկուսն էլ կայացած համայնքներ են, երկուսն էլ մեծ համայնքներ են, միգուցե հետագայում քննարկենք, սա եմ առաջարկի, իսկ այն, որ ես համայնքների խոշորացումը Հայաստանում այլ ընտրանք չունի, սա փաստ է, պարզապես խնդրանքս, որպեսզի այդ խոշորացումը անենք շատ հանգիստ, արդյունավետ, ճկուն և բոլոր պլյուսներն ու մինուսները հաշվի առնելով։ Եվ նաև լսենք մեր, ինչու՞ չէ, նաև մեր ընդդիմադիր գործընկերների առաջարկությունը։ Այս հարցում, ես ձեզ հետ համամիտ եմ, չկա ընդդիմության կարծիք, իշխանության կարծիք, կա պետության և մեր երկրի շահը։ Սա երկարաժամկետ ստրատեգիական լուծում է, մի օրվա կամ երկու օրվա համար չենք սա անում։
Եվ 7 անգամ պետք է չափենք, մի անգամ կտրենք։ Շնորհակալություն ուշադրության համար։ Իսկ այժմ, պարոն Էֆիա ջան, համեցեք։